Սիրելի հայրենակիցներ, ձեզ ենք ներկայացնում ազգային ժողովրդավարական բևեռին հաճախ տրվող հարցերը և դրանց պատասխանները։ Ինչպես պետք է լուծվեն հայ-ադրբեջանական հակամարտությունը, այդ թվում Նախիջևանի, Արցախի, ինչպես նաև Ադրբեջանի հետ սահմանազատման հարցերը։ Նախիջևանի, Արցախի, ինչպես նաև Ադրբեջանի հետ սահմանազատման հարցերը հայկական հարցի մի մասն են, և պետք է լուծվեն հայկական հարցի լուծման, այն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման գործընթացի համատեքստում։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանը որոշվել է ազգերի լիկայի հատուկ հանձնաժողովի 1920 թվականի փետրվարի 24-ի զեկույց առաջարկով։ Համաձայն դրա Արցախը և Գարդմանքը Հայաստանի Հանրապետության սահմանից ներս գտնվող և նրա անբաժանելի մասը կազմող տարածքներ են։ Նախիջևանի մասին այդ զեկույցում խոսք չկա, քանի որ Նախիջևանը Ադրբեջանի հետ տարածքով չի առնչվել և չի առնչվում, այն Հայաստանի ներքին տարածք է։ Նույն տրամաբանությամբ, ինչպես Թուրքիայի պարագայում, Ադրբեջանին ևս պետք է բերել միջազգային իրավունքի դաշտ և դիմել ՄԱԿ-ի միջազգային դատարան։ Դրա համար պետք է օգտագործել ամբողջ հնարավոր արտաքին քաղաքական և դիվանագիտական ռեսուրսն ու գործիքարանը, նպատակ ունենալով հիմնովին վերանայել հայ-ադրբեջանական հակամարտության և Արցախի հարցի իրավաքաղաքական համատեքստը։ Մինսկի խումբը հայ-ադրբեջանական հակամարտությունը և Արցախի հարցը պետք է այսուհետև դիտարկվի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման հրամայականի տիրույթներում։ Ըստ այդմ պետք է վերանայվի Մինսկի խմբի օրակարգը, նրա հիմնական խնդիրը դարձնելով Արցախի և Ադրբեջանի հետ սահմանազատման հարցերը ՄԱԿ-ի միջազգային դատարանի միջոցով լուծելը։ Մինչ այդ Մինսկի խումբը պետք է ապահովի հայկական բանակի վերադարձը 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի հայտարարության պահի դիրքեր։ Միջազգային խաղաղապահներ տեղակայի Արցախում, հայ-ադրբեջանական շփման գծում, տարանջատի զորքերը, բացառելով հրադադարի խախտումները։ Հայաստանի Հանրապետության այս արտաքին ռազմավարության գերակայություններից պետք է լինի նաև բավարար միջազգային ճնշման ստեղծումը։ Մենք պետք է միջազգային ճնշմամբ հասնենք այն բանին, որ Ռուսաստանը և Թուրքիան, ինչպես նաև Ադրբեջանը իրեն վերաբերող մասով, Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի օրինակով դատապարտեն 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի և 1921 թվականի հոկտեմբերի 13-ի Կարսի ապօրինի պայմանագրերը և պարտավորություն ստանձնեն դրանց հետևանքները վերացնելու ուղղությամբ։ Նախիջևանի պարագայում, եթե Ռուսաստանը և Թուրքիան, ինչպես նաև Ադրբեջանը, դատապարտեն Մոսկվայի ու Կարսի ապօրինի պայմանագրերը և հրաժարվեն դրանցով արձանագրված տարածքային վերաձևավորումներից ու հետևանքներից, որոնցով Նախիջևանի մարզը տրվեց Ադրբեջանին երրորդ կողմին չհանձնելու պայմանով, ապա հնարավոր կլինի Նախիջևանը Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո վերադարձնել առանց հավելյալ ջանքերի։ Մինչ այս և առհասարակ պետք է բացառել խորթային վարչական սահմաներով Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը, առավել ևս սահմանազատումն ու սահմանագծումը։ Սահմանազատումն ու սահմանագծումը կարող են լինել 1920 թվականի փետրվարի 24-ի ազգերի լիգայի հատուկ հանձնաժողովի զեկույց առաջարկով սահմանվածի հիման վրա Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնությամբ կամ ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշմամբ։ Ասվածի համատեքստում Հայաստանը պետք է անդրադառնա 2020 թվականի նոյեմբերի 9-ի Ալիև Փաշինյան Պուտին երակողմ հայտարարությանը և ի կատարումն կամ ի զարգացումն դրա ընդունված մյուս փաստաթղթերին ու կատարված գործողություններին։ Ըստ այդմ, դրանք ընդունելի են մնալու բացառապես հրադադարին և հումանիտար հարցերին վերաբերող մասով, իսկ մնացյալ մասով չեղարկվելու են։ Չեղարկվելու են նաև սահմանազատման ու սահմանագծման վերաբերյալ բոլոր փաստաթղթերն ու համաձայնությունները, եթե այդպիսիք համապատասխանաբար ընդունվեն կամ ձեռք բերվեն ի խախտումն Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ընդունված սահմանների և իրավունքների։ Հայաստանը հետամուտ է լինելու Ալիևին որպես պատերազմի հանցագործի Հաագայի միջազգային քրեական դատարանում պատասխանատվության կանչելուն։
Nicol Pașiniană, Evnera Gorzachitsnere, Patashanatuțean în Cancvelu, Anțumain, Artaradatuțean, Șorgeana Knerum, Irakanat Felic, Căriacan, Artaradatuțean, Haikakan, Nürnberg, Gizeva Ceapov. Բոլոր դեպքերում Հայաստանի Հանրապետությունը անկախ իր տարածքային ամբողջականությունը վերականգնելու ուղղությամբ միջազգային իրավական դաշտում արձանագրած կամ չարձանագրած հաջողություններից պետք է ամեն կերպով հետամուտ լինի դրան, հարկ եղած դեպքում այն պաշտպանելով նաև ռազմական միջոցներով։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։